Պարոն Զուրաբյան, ձեր նշած աղետը կանխելու համար արդյոք ՀԱԿ-ը պատրաստ է համագործակցել Տեր-Պետրոսյանի մոտ մոնղոլ թաթարի տպավորություն թողած Քոչարյանի, Սերժ Սարգսյանի հետ, Տեր-Պետրոսյանի նախագահության տարիներին ճնշումների ենթարկված Դաշնակցության հետ, թե ոչ։ Եվ մեկ հարց էլ, դուք ձեր ելույթի ժամանակ նշեցիք մեր լավագույն դաշնակիցները, այդ թվում նաև Ռուսաստանին նկատեցիք։ Ռուսաստանը գումար է վերցրել և զենք չի մատակարարել Հայաստանին։ Ռուսաստանը 21-22 թվականներին, երբ Ադրբեջանը հարձակվեց Հայաստանի վրա, քաղաքական գնահատական չտվեց։ Ռուսաստանը տարիներ շարունակ Հայաստանի թիվ մեկ թշնամի Ադրբեջանին գերժամանակակից զենքեր է վաճառել, որոնք կիրառվել են Արցախի դեմ, Հայաստանի Հանրապետության դեմ։ Դուք այդ Ռուսաստանին եք համարում Հայաստանի Հանրապետության լավագույն դաշնակիցներից մեկը։ Շնորհակալություն երկու հարցի համար։ Փաստորեն առաջի հարցը կապված է մոնղոլ թաթարների հետ։ Չնայած ես մի քիչ զարմացած եմ, որովհետև Նարեկ ջան, սովորաբար դուք ճիշտ եք արտաբերում մեջբերումները, բայց այս անգամ դուք այդպես չվարվեցիք։ Տեր-Պետրոսյանը երբեք չի ասել, որ ինքը տեսնում է Ռոբերտ Քոչարյանի մեջ մոնղոլ թաթարի։ Ինքը ընդամենը կատարել է Ռոբերտ Քոչարյանի կողմից ստեղծված կառավարման մոդելի տիպաբանություն, համեմատելով դա մոնղոլ թաթարական կայսրության կառավարման մոդելի հետ։ Ինքը երբեք իրանց չի անվանել մոնղոլ թաթար։ Նենց որ ես զարմացա, որ չէ, ասեցիք, որը դուք ասեցիք բառացիորեն, որը Տեր-Պետրոսյանը, որը տեսնում է Ռոբերտ Քոչարյանի մեջ մոնղոլ թաթարի։ Ներողություն, ասեցի ներողություն, ես ասեցի տպավորություն է թողնում, կարող եք ուղիղ եթերը հետո հետ տալ, լսել պարոն Զուրաբյան։ Չէ, տպավորություն թողնում է ինչը։ Այսինքն հիմա ինքը անվանել է իրանց մոնղոլ թաթար, թե չի անվանել։ Հարց եմ տալիս ձեզ։ Հա, դե լավ չի էլի, որ չեք ուզում պատասխանեք այս հարցին։ Հա։ Այդ ներողությունը ընդունվեց։ Հիմա անցնենք առաջ։ Հիմա անցնենք առաջ։ Ռոբերտ Քոչարյանի եւ Սերժ Սարգսյանի ուժերի հետ համագործակցության վերաբերյալ մենք արդեն հայտարարություն արել ենք։ Եթե դուք ներկայ եք եղել կամ հիշում եք, ես ելույթ ունենալով ազգային ժողովում այդ իմպիչմենտին նվիրված լսումների ժամանակ հայտարարեցի, որ մենք որևէ համագործակցություն շարժման առումով համատեղ կամ նախընտրական դաշինք կնքելու առումով չենք նախատեսում ոչ Ռոբերտ Քոչարյանի, ոչ էլ Սերժ Սարգսյանի քաղաքական ուժերի հետ։ Եթե դուք կարծում եք, որ մենք նման ենք այլ քաղաքական ուժերի, որոնք մի օր մի բան են ասում, մի ուրիշ օր ուրիշ բան են ասում, հերքելով եւ հակասելով իրենց անցյալում արված հայտարարություններին, դուք սխալվում եք։ Մենք եթե մի բան ասում ենք, մենք դա անում ենք։ Ուրեմն այս հարցը արդեն պարզ է երկաթյա վճռականությամբ։ Այդ հարցին սպառեցինք ոնց որ, հա։ Հիմա անցանք մյուս հարցին։ Իսկ Դաշնակցության հետ։ Բայց Դաշնակցությունը Քոչարյանի հետ չի։ Նորություն կա ինչ որ այդ առումով։ Ես չգիտեմ ուղղակի։ Հա, հիմա ինչ վերաբերվում է երկրորդ ձեր հարցադրմանը, ես երբեք չեմ պատրաստվում լինել Ռուսաստանի փաստաբանը, մեկ։ Երկրորդ, ես ընդամենը խոսում եմ հետևյալ իրողության մասին։ Նիկոլ Փաշինյանը, իրենց ամբողջ պրոպագանդան միշտ ասում են, բա ինչ անենք, լավ, որ ասենց զիջումների են գնում, բա չունենք դաշնակիցներ, չունի Հայաստանը, ինչ անի։ Բայց իրենք մոռանում են, որ այդ իրավիճակը, որ Հայաստանը դաշնակիցներ չունի, որը իրենք հաստատագրում են, իրենք են ստեղծել, որովհետև մինչև 2020 թվականները, 20 թվականը, ու 20 թվականը, երբ որ պատերազմը սկսեց, Հայաստանը ուներ դաշնակիցներ, եւ այդ երեք գերտերությունները, որոնք Մինսկի խմբի համանախագահությունն էին կազմում, դրանք դաշնակիցներ էին։ Ու առաջին հերթին այն հարցում, որ իրանք զսպում էին Ադրբեջանին ագրեսիայից, ագրեսիա կատարելու այդ բանից, մտքից։ Նրանք չէին թույլ տալիս Ադրբեջանը ծավալի հարձակում կամ փորձ լուծելու ղարաբաղյան խնդիրը ուժով։ Չէին թույլ տալի։ Դա իրանց ֆունկցիան էր, դա իրանց առաքելությունն էր։ Այդ երեք երկրներն էլ ունեն բան շատ կարևոր հայկական համայնքներ, որոնք ունեն ազդեցություններ այդ երկրում, այդ երկրներում։ Իրենք երեքն էլ կներեք մի վիճակում, երբ որ ռազմական բալանսը վաղուց արդեն թեքված էր Ադրբեջանի կողմ, կատարում էին Ադրբեջանի զսպման գործառույթ։ Բայց երբ որ Նիկոլ Փաշինյանը մերժեց բանակցությունները, մերժեց 2019 թվականի հոյակապ պլանը, ինքը, ու դա է իր գլխավոր հանցագործությունը, զրկեց այդ դաշնակիցներին զսպման մեխանիզմները գործածելու կարողությունից։ Այդ պահից Հայաստանը կորցրեց այդ երեք դաշնակցին։ Այդ պահից։ Եվ ընդհանրապես մի բան էլ ձեզ ասեմ, եթե ինչ-որ երկիր, ասենք գերտերություն, ձեր նկատմամբ վատ է վարվում, դա իր մեղքը չի։ Համենայնպես մենք Հայաստանի քաղաքացիները այդ հարցի, այդ խնդրի համար պետք է հարց տանք մեր ղեկավարին։ Դու ես արել այնպես, որ կորցրել ես այդ դաշնակիցներին։ Այդ դաշնակիցները եղել են, դու իրանց կորցրել ես։ Այն խնդիրը, որ ինչ որ մեկը այլևս մեր դաշնակիցը չի, դա քո կատարված հանցագործության հետևանքն է։ Դու հա հենց դրա համար չպետք է մնաս դու կառավարման ղեկին։ Բանի պետության ղեկավարի գործունեության իմաստը ու առաքելությունը ո՞րն է։ Ստեղծել դաշինքներ, բարեկամական հարաբերություններ զարգացնել, ստեղծել բալանսներ, զսպել հնարավոր բաները, պատերազմները, այդ դաշինքների շնորհիվ։ Նիկոլ Փաշինյանը եկավ ու այդ ամբողջ համակարգը քայքայեց։ Ընդ որում ես կարամ ասեմ, էլ ինչ քայլերով, բայց այս մի քայլը լրիվ բավարար է։ Այդ 2019 թվի պլանի նկատմամբ իր պահվածքը, երբ որ ինքը ոչ մի պատասխան հիմա պարզվում է, դիվանագիտական կանալներով չի տվել ու գնացել է Ստեփանակերտում, ի պատասխան իրան ուղարկված պլանի հայտարարել է, որ Արցախը Հայաստան է եւ վերջ, դրանով ըստ էության հայտարարելով, որ ես թքած ունեմ ձեր երեք գերտերություն դաշնակիցների վրա։ Այդ արել է Նիկոլ Փաշինյանը։ Դուք, ես հայ ժողովրդին իսկապես առաջարկում եմ ընտրել այնպիսի ղեկավարներ, որոնք կարող են դաշնակիցներ ստեղծել, կարող են թշնամուն դարձնել դաշնակից, ոչ թե դաշնակցին վերածել թշնամու, ինչ որ անում է Փաշինյանը։ Այդպես ղեկավարներ է պետք ընտրել։ Եվ երբեք պետք չի դնել մեղքը ինչ որ մի պետության վրա։ Դու ես մեղավոր։ Դու չկարողացար վարես քաղաքականություն, դու չկարողացար վարես դիվանագիտություն, որը պետք էր Հայաստանին։ Հետևաբար հեռացիր։ Այդքանը իրա դեմ ասեք, դեմ առ դեմ ասեք։ Ում դեմ։ Իրա դեմ, կանչում, ասում է, եկեք, ասեք։ Ասեք այդքանը։ Փաշինյանը։ Այո։ Հեսա բանում, այդ դեբատներում տենց բաներ չեմ ասի մենակ։ Դեբատ կարող է Հայաստան չլինի։ Այսինքն դուք ուզում եք ասեք, չէ, կներեք, կներեք, կներեք։ Դուք ուզում եք ասեք, որ այս կոմունիկացիոն, այս հանրային միջոցները բավարար չեն Նիկոլ Փաշինյանին լսելու, թե ես ինչ եմ ասում։ Լսեք, ինքը այնքան հիվանդագին վերաբերմունք ունի մեր խոսքի նկատմամբ, որ տվայտանքների մեջ է ընկնում մեր ամեն խոսքից։ Ինքը առաջինը մեր խոսքն է լսում ու տվայտանքների մեջ է ընկնում։ Ինքը, ուրեմն, եթե դուք չեք պատկերացնում, ինքը բոլոր այս խոսքերը հիմա էլ շատ հնարավոր է ուղիղ եթերում հետևում է սրան։ Ասեմ, որ ինքը ոչ մեկին էլ չի հետևում, ոչ մեկին էլ չի լսում։ Դուք կներեք, դուք որտեղից եք։ Դուք ինչ գիտեք։ Նախ խնդրում եմ ներկայացրեք, հետո ասեք։ Հանրային ազդարար իրավապաշտպան ՀԿ-ի նախագահ։ Ես տարի տարիներ շարունակ պայքարում եմ բոլոր հակազգային արտահայտումների դեմ այս իշխանության եւ բոլոր կուսակցությունները փոխանակ հակազդեն, դիմադրեն այս ամեն ինչին, ոչ մի ձեն չեն անում, մենք միայն քննադատում ենք։ Այսօր մենք հոգնել ենք նախկիններից, այսօր ասացինք, որ ՀԱԿ-ի թեկնածու